Ես չափազանց ուրախ եմ, որ ձեզ բոլորին տեսնեք տեսնում եմ։ Ես կասեի հարազատ դեմքեր, որոնց վրա դերված է նվիրվածությունը ագրարային գործին։ Եվ ես հատկապես վերջի քառորդ դարը, որ բոլորիս հիասթափեցրեց, մենք չենք հիասթափում, որտեղ գոյություն ունի այսպիսի գվարդիա։ Եվ դրա համար առաջինը շնորհակալ եմ, որ եկել եք, երկրորդը ուրեմն ուզում եմ շնորհակալություն հայտնել հանրային խորհրդին, որը 3 տարի ես ման էի գալիս ուրեմն դոնոր, որը միջոցներ հատկացնի գիրկը տպելու հանրային խորհրդի միջամտությամբ, Վազգեն Մանուկյանի գլխավորությամբ գիրկը ուրեմն տպագրվեց։ Ինքը ցավոք հենց այս պահին ելույթ ունի ինչ որ Վալդայան, հա, վեհաժողով դարձ, զեկուսում ունի, ինքը հիմա այնտեղ է, եթե մի քիչ շատ դիտ բանանենք, կենացում ենք, ինքը կհասնի։ Այդ բանը ունեմ։ Ես ուզում եմ, շատ բան եմ ուզում ասել, բայց եթե դուք ինչ-որ հարցեր ունեք, ես համառոտ կերպով ասեմ, ես բառարանը ոնց ծնվեց, հա։ Մենք Միացյալ Նահանգների հովանոտակ էինք, USDA-ի, և պրոբլեմ չունեինք, հասցրեցինք 7 տարում համակարգ ստեղծել, և երբ որ տեսնում ես, որ կուշտ ես, հակնված ես, կտուր կա, ուզում ես մի ինչ-որ բան անել։ Այդ մի ինչ-որ բաներից մեկը նա էր, որ գիտխորը ստեղծեցինք։ Գիտխորը, որտեղ ոչ թե քվեարկում էինք, թե ում սկսենք, ում բանը դոցենտ անցկացնենք, այլ գիտխորը, որտեղ ով ինչ պրոբլեմ ուներ, գալիս էր, ասում էր, ես այսպիսի պրոբլեմ ունեի։ Գիտխորը հավաքում էր, հատուկ հրավիրում էինք մարդկանց, ովքեր աղակալում, ուրեմն աղակալման Աբազյան, ուրեմն, և այդ գիտխորհրդը այդ նվաճումներից մեկն էր, մյուսը այն, որ մենք առաջի անգամ այս երկրում հասկացանք ինչ բան է խորհրդատվություն, գյուղատեսական խորհրդատվություն, նաև հասկացանք, որ այդտեղ շատ կարևոր է հոգի դնել և այլն և այլն բան, բայց գործը ապրեց, որտեղ մոնիտորինգ կար։ Համաշխարհային բանկը, որ USDA-ից դրոշը վերցրեց և ուզեց շարունակել, չստացվեց, որովհետև ինքը չէր ասել, կներեք, որ ասում եմ, չստացվեց։ Ուղղակի այդ օրվանից այդպես մեռնել է ագրոգիտասկյուրը և խորհրդատվությունը, որովհետև մոնիտորինգը ցիգի վրա դնում էին, ցիգը գցում էր այն կողմ, նախարարության վրա դնում էին, բացի Քնոյան կրտսերը մի ժամանակ ինքը լուրջ մոնիտորինգ արեց։ Ինչևէ, ես կարծում եմ, որ դուք էլ իմ նման հուզված եք, բայց մի երկու խոսք կուզեք ասել, որովհետև ես նայում եմ ձեզ և տեսնում եմ ոլորտի միտքը և կրեատիվությունը։ Այստեղ մարդ չկա, որ հենց այնպես եկել է գործի ժամանակին կամ եկել է բանի ինչ-որ նման միջոցառման կամ 5 տարի, ոնց որ մարտամեկը, որ այսօր պարկասցում նախարար չի, ընդամենը PR-ով էր ծնվում։ 5 տարի կարելի է, որ մարդ պետական ղեկը ձեռքին զբաղված լինի, ինչ-որ կառույցներ քանդելով և PR անելով իր հետ։ Ես այստեղ այդպեսի մարդ չեմ տեսնում և պարկասցում։ Ես, եթե որևէ մեկը ուզում է խոսք ասել, խնդրեմ, որից հետո մենք մեր զրույցը կշարունակենք բաժակները ձեռքներից։ Ինչի եմ ասում խոսքը, այստեղ գուցե հատուկ երկու խոսք ես ասեմ, Ռուզաննա Դիմացը սկանելած է։ Ուրեմն, իմ շատերը կուզեին, որ իմ լեզուն այդքան երկար չլիներ, որովհետև ես մաքուր գիտությունից եկել էի գյուղատեսում և մի 2 տարի շատ բաներում չէի կողմնորոշում, բայց ես ունեի գյուղատեսի Ավաքյան Վաչիկի և Գյուխասյան Միքայելի նման ուսուցիչներ
Եվ մի քանի տարի հետո ես հասկացա, որ ես իրանց կողքին կանգնելու իրավունք ունեմ։ Հիմա մեր համկարության, ձեր համկարության որպես անդամ, լիարժեք անդամ, ես հրավիրում եմ, ով որ կցանկանա երկու խոսք ասել, խնդրեմ, որից հետո մենք կհայտարարենք, ես եզրափակիչ երեք նախադասենք ասել, ու մենք կանցնենք գործը ամենցին։ Ես ասում եմ, որ պարոն Ավետիսյանը MBC, ես գրքին MBC իմաստը տվեց էլ իր նախաբանում, որ մենք ուրախացանք վերջին, շապիկի վերջին, ուրեմն էջին էլ, հետերից մի քանի պարբերություն տեղադրեցինք, և աստված երրորդությունը սիրում է, մի փոքրիկ հատկապես, որ ես Բարոյանի խմբագիրը կնդրում։ Մի անգամից կմպադիրը։ Բարև ձեզ, շատ հաճելի օր է, որտեղ բոլոր ազատ դեմքերին այսպես տեսնել միշտ չի հաջողվում։ Դրա համար առաջերտին շնորհակալություն պարոն Հայկազյանին, որ այս միջոցառումը կազմակերպել է։ Բերեք բոլորը շնորհավոր են իրար և պարոն Հայկազյանին այս բարարանի լույս տեսնելու արդիք, որտեղ սա բազմաչարչար բարարան է։ Իմ աչքի առաջ գոնե մի 20 տարի ես բարարանի վրա չարչարանք գնացել է, չնայած պարոն Հայկազյանը մոռանում է այդ բաները հիշատակել, բայց ոչինչ։ Փոքր ամբիոններից ասում է։ Ուրեմն, բարարանի անհրաժեշտությունը ես կարծում եմ, որ հելի արդիական է, թեկուզ հիմա ընթերցել է կամ մոտաչի, համացանցը ինքը փոխարինում է շատ բաների, բայց մեր սերունդը, մեր ավակ սերունդը գոնե գրտի նկատմամբ այն զգացմունքը պահել է և հետաքրությունը պահել է։ Եվ ես կարծում եմ, որ այս բարարանը, հայ անգլերեն, ռուսերեն բարարանը արդիական է և պահանջված։ Եստեղ, իհարկե դուք բոլորը դիտեք, ներառված են այն հիմնական եզրերը, եզրույթները, որոնք որ առարգայական են, արդիական են, գործածական են։ Պարոն Հայկազյան, բարի հիշատակ պարոն Ավագյանին, ողորմածիկ, որտեղ նա շատ հենց գիտնականի իսկական այսպես բարեխրդությամբ և համառությամբ ձեզ հետ միասին այս գործը առաջ էր տանում, իհարկե ձեր գլխավորությամբ, աչքիս առաջ է այն հուսակցությունները, որ ունեցել ենք միշտ։ Շնորհակալություն պարոն Բեդիրյանին, որ մասնագիտական իր մասնակցությունն է բերել այս բարարանին, և շնորհակալություն ձեզ, ձեր և աշխատասիրության և համառության համար, որովհետև ես մի մոմենտ կարծում եմ, որ արդեն բարարանը մեռել է, որովհետև անցավ քանի տարի և որևէ շշուկ չկար, թե նորից հնարավոր է սա հրատարակել։ Շնորհավոր ենք, ցանկանանք, որ այսպիսի առիթներ շատ լինեն և ոչ միայն բարարանը, այլ նաև իրար տեսնելու հաճույքը մենք կզգանք։ Շատ շնորհակալություն։ Ուրեմն, ես անպայման ուզում եմ պարոն Ավագյանին հավասարակշռել Գյուլֆասյանով, իրենք աներևակայելի անձնավորություններ էին և հայլուն մասնագետներ։ Հիմա խոսք ունի ասել արդեն հավասարակշռելուց հետո, արդեն Ռուզանին Ավագյան խոսքը տանք, կարելի ուզում ասել։ Բարև ձեզ, ինձ համար մեծ պատիվ է այսօր ներկա լինել այստեղ, բայց Աշակիջ Ավագյանի դուստրն եմ, Ավագյան Ռուզաննա, աշխատում եմ արյունաբանական կենտրոնում որպես ֆունկցիոնալ ախտորոշման բաժնի վարիչ, սոնոգրաֆիստ,
Եվ հայրս մեծ երազանք ուներ, որ ես պաշտպանեի, իրյանից հետո ես կատարեցի այդ երազանքը։ Կներեք ուզում։ Ուզում եմ Տիրախտիկի հոսքս ուղղել պարոն Հայկազյանին, որ այսօր այդ բառարանը այստեղ։ Վերջերս հայրիկիս թղթերն ենք նայում, եւ մի քանի օրինակ այս բառարանից ձեռագրով եւ իր եւ մայրիկիս ունեինք շմշակված, եւ անգամ մենք էինք մտածում, եւ եղբայրներս եւ ես, որ մի բան անենք տպագրվի անպայման, որտեղ ահագին աշխատանք էր։ Շնորհակալ եմ պարոն Հայկազյանի, որ դուք իրականացրել եք այս մեծ աշխատանքը, եւ լույս է կնծային, ես հասկանում եմ, որ այս օրերում դիրք հրատարակելը եւ այն այդ բառարանը, որ զուտ մասնագիտական երևույթ է, մեծ գործ է կատարել, անչափ երախտապարտ եմ ձեզ։ Ես մտքով գնացի 15-20 տարի առաջ, երբ դիտասկրում դուք մեծ ծավալով աշխատանք էիք կատարում, եւ հայրս էլ ձեզ հետ միասին շրջում էին Հայաստանի բոլոր շրջանները, եւ այնպես էր լինում, որ առ այսօր այդ աշխատանքի արդյունքները, մի օր տաքսի եմ նստել եւ տաքսու վարորդն ասում է, Տիկին ջան, ես աշխատում եմ Ջևանի դիտասթյուրում, շատ լավ աշխատանք ունեի, ասեմ, բայց հայրս էլ էստեղ է, շուրջը կամ ասես Դիմավարչյան աղջիկն է, ես ի՞նչ նման ես, շնորհակալություն։ Ես այսօր ուզում եմ Տիրախտիկի խոսքը դիմել նաեւ Ռուբեն Միխայելիչին, որ հայրիկիս ասպիրանտը, երբ ինքը գնաց մեզնից ֆիզիկապես, կիսատ մնաց պարսիկ ասպիրանտի աշխատանքը, եւ Ռուբեն Միխայելիչը շատ քիչ են լինում, ղեկավարությունը շարունակեց եւ այդ տղան պաշտպանեց, բոլորից էլ շնորհակալ եմ։ Ես այսօր ձեր բառերից եմ շնորհակալ, որ Վաչե Աշակի Ջավաքյանին հիշում եք առ այսօր, եւ շնորհակալ եմ դրա համար, հուսով եմ դերևս շատ կհիշեք։ Շատ շնորհակալ պարոն Հայկազյան, մեր ընտանիքի կողմից կներեք, մի օր մեզ մոտ էր այցելում, նոր հիշեցի ձեզ, մեր արդյունաբանական կենտրոնի, ու այցելում ամեք մեզ, էլ եթպես խոսեցինք, որ ասեցի հայրս դիտասթյուրում, ասեցի ես էլ Արարատի շրջանից եմ, ինչքան հիշում եմ, նոր կներեք նկարեցի, անչափ երախտապատվում ու շնորհակալ եմ, թող ձեր աշխատանքը զուր չանցնի երբեք, միշտ լինեն նման մարդիկ, որ շարունակեն ձեր կիսատ գործը, զգացված եմ։ Ավարտենք սրանով, թե էլի մարդ կա, որ ուզում է արձահայտվել։ Ես, եթե մարդ չկա, ես երկրափակիչ խոսքին անցնեմ, որ ընդամենը, ինչպես ասի, երեք նախադասություն եմ բարեկացած։ Ուրեմն, սա ես արդեն 20 տարուց ավելի, 20-100 տար տևեց, մինչև հասցրեցինք Մուրազին, հաջորդը խոստանում եմ 2 տարուց ավել չտևի, և մենք 2 տարի հետո նորից շնոր հանդեսի ուսում եմ այստեղ կհավաքվենք, սկսել արդեն առաջին մի քանի տասնյակ եջերը գրվել են, հատկապես պարոն Պետրոսյանը ինձ կհասկանա, մենք շատ ենք խոսել այդ մասին, խոսքը գնում է նոր երկրագործության մասին, որը զավթել է արդեն աշխարհի 20%-ը, բայց մենք իշխի ականջում գնացինք, դա մենք չի, են մարդիկ, ովքեր պետք է արթնացնեն, եւ անգամ Ռուսաստանը, որին մենք բոլոր բաներում քննադատում ենք, Ռուսաստանը այդ գործում մեր տասնապատիկը արդեն արել է, եւ արդյունքները շատ խոսում են, շատ, մեզ մոտ դեռ պետական մակարդակով ոչ մի բան չի արվել։ Ես ուզում եմ, մի առնվազն այսքան ծավալում կլինի, բանը նրանում է, որ նոր երկրագործություն ասած է, որը այլ լեզուներով էլի կոնսենսուս այլ, ամեն լեզվով տարբեր է, հնչում հիմա մոտավորապես հնչում է այսպես, ուրեմն հողապաշտպան, ռեսուրսախնա երկրագործություն, բոլոր լեզուները թարգմանում են այդ իմաստից, երեք բառից բաղկացած իմաստից, դա մոտեցումների, պարադիգմների, մեխանիզմների, գործիքների բազմազանություն է, որը
բերում է մի կիզակետի, այդ կիզակետն է երկու անգամ պակաս միջոց ենք ծախսում, ֆիզիկական, ֆինանսական եւ այլ միջոցներ, ես ստանում եք երկու անգամ ավելի երկ։ Ինչ հետաքրքիր է, ավելին ասել, մեր հայ բախտը որած մեն չի բերում, ես 10 տարի առաջ մի փոքրիկ խումբ երկրաբանների, որոնք շատ լավ քիմիկոս էին, բայց բանից, բնագիտությունից ես բուսաբուծությունից այդքան չէին բանալում, օգնել եմ, 10 տարի չաչարվեցին եւ իրենք հիմա արել են, ստանում են մի պատրաստուկ, որ ճապոնական պատրաստուկներ են, մեկնարկել է դա Ճապոնիայում, 74-6 թվին Տերո Իգան ստեղծեց այդպիսի հողից ստացած միկրոբների համակեցություն, այստեղ դժվարությունը նաև, որ իրենք իրար հետ աշխատեն, ամեն մեկը հրաշք կարող է գործել, բայց իրենք պայմաններ ստեղծեց, որ ինքը աշխատեն։ Ուրեմն, դրանից հետո Ռուսաստանը բավական արագ ընդօրինակեց և շատ լավ արդյունքներ ունեցավ, հիմա մենք ստացել ենք արդյունք, որ արդեն մի քանի տարի վաճառվում է Մոսկվայում, որը հնարավորություն է տալիս, որը գերազանցում է և ռուսական և ճապոնական պատրաստուկները, որտեղ մենք գտել ենք միատ շատ կարևոր նոու-հաու, այդ մասին մյուս նորանդեսին երկու տարի հետո, և Մոսկվայում վաճառվում է, խելխելում են, տղաները ուզում են արդեն մի տարի է, ուզում են Եվրոպա դուրս գալ, այնտեղ շատ մեծ փողեր են պետք և հագին տխտարարություն, իրանք ասում են, լավ քանի էստեղ վաճառվում է, մենք էստեղ վաճառվում ենք, Հայաստանում մի քանի անգամ են տգեծները, որ կան չեն, մի քանի անգամ զորով հրել եմ ընդեղ, լավ, ես էլ ասեմ, որ երեք նախադաշտում են, երկրագործում փորձարկել են, ում որ առաջարկեցի, որպեսզի փորձարկեն, իրանք շատ էին ուզում, որ արդյունք չստացվի, և մի շաբաթ հետո եկան ասին, ես ինչ եմ առաջարկել, ես ոնց կարելի է, այս ամենք նկարել, բերել ենք։